էկո-վարդակի, որ յուրաքանչյուրս թե պլաստիկը ինչ-որ բան օգտագործելուց հետո մտածենք, թե դա ինչ-որ կարող ենք օգտագործել, թե ուղղակի անմտորեն գցենք աղբը։ Ու երկրորդը դա դեպի թափոնը տեսակավորելու մշակույթն է։ Սկզբում, երբ որ մենք նոր էինք սկսում, այդ գործընթացը շատ բարդ էր, որովհետև շատ մարդիկ չգիտեին, թե որն է վերամշակելի թուղթ, որը ոչ, որը ինչպես հավաքեն, ինչպես տեսակավորեն։ Դա մենք մեր 5 տարիների ընթացքում սովորեցրել ենք ու հիմա ձեզ սովորեցրենք։ Այս լուսանկարները արված են Հայաստանի ու Երևանի աղբավայրերից։ Ուզում եմ տեսնենք, որ ինչ վիճակ է մեր աղբավայրերում ու եթե լիներ աղբի տեսակավորումը, սա չէր լինի, որովհետև ոնց տեսնում ենք, այստեղ պոլիէթիլենային տոպրակներ են, պլաստիկ է, խուշտ է, օրգանական թափոն է, այս ամեն ինչը եթե բոլորս տեսակավորենք, դա այս տեսքով չի հասնի մեր աղբանոցներ։ Սա իրական նկարներ են Սովետաշենի աղբանոցից։ Աղբի տեսակավորումը… Որևիցե խմբի դուք տարել եք Սովետաշենի աղբանոց։ Խմբի չենք տարել, որովհետև մենք գնացել ենք, բայց խմբի չենք տարել, որովհետև այս տարածքը պահպանվող տարածք է, երկրորդը հիմնականում այս ամառվա ժամանակահատվածում այդ աղբանոցը սկսում են այրել, իսկ այրման ընթացքում այնտեղից ահավոր տհաճ հոտ է գալիս ու հիմնականում դա հնարավոր գազեր են արտանետում, այնտեղ երկար կանգնելը Մենք կոլեջից խումբ ենք տարել 2 տարի առաջ Գեղամյանների հետ, աշնաններ կարծեմ, դեռ չէին այրել, մենք ավելի շատ թռչնադիտարկման հետքերով էին գնացել, նաև գործված ու այնտեղ երկար կանգնելն էլ անհնար է, որովհետև այս սեզոնին սկսում են այրել ու գնալով այդ աղբավայրը աճում է։ Հա, ոչ հեռու չէ, շատ մոտիկ ճանապարհը անցնում ես արդեն տներ կան։ Սկզբում երբ որ մենք սկսեցինք տեսակավորումը, սկսեցինք ես մեր Երևան քաղաքի ոլորտներ տեսել ենք կանաչ աղբամանները։ Սկզբում երբ որ այսպես հանդիպում էին, որ թղթի թափոնը լցնում են աղբամանը, մենք ինքներս անձամբ ես էլ Գարիկն էլ հանել ենք այս թափոնները աղբամաններից ու ով որ շրջակայքում կար, կանգնում ենք, այսպես բացատրում ենք, որ գիտեք ինչ կարող եք դուք այս թափոնը կողքի դնել, զանգահարել թափոնները, մենք կգանք, այսպես է ձևավորվել թղթի թափոնների վերամշակման այս մշակույթը և մոտավորապես 1 տարի անց մենք ունեցանք այս պատկերը։ Մարդիկ սկսեցին այն 2000-ական թվականներին դեռ հավելվածը չկար, մարդիկ սկսեցին տեսակավորել, օրինակ ես առաջին նկարում սկսեցին տեսակավորել, դնում էին իրենց մուտքերում, մենք մոտենում վերցնում էինք, հետո սկսեցին արդեն խանութների հետ համագործակցել, հիմա շատ դեպքերում սուպերմարկետների ետնամասերում կտեսնեք ճաղավանդակները, տեսակավորում են թափոնը և հանձնում են մեզ ու այսպես ովին ասած ով ինչպես կարող էր տեսակավորվեց, հիմա արդեն ունենք էկոբոքսեր, որոնք տրամադրում են կորպորատիվների, սովետական թուղթը A4 գցում են էկոբոքսերում, իսկ վարաթուղթը առանձնացնում են էկոբոքսի հետ վերցնում ենք։